Ամեն դեպքում Սամվել Կարապետյանի փաստաբանը Ամստերդամն էլ օրերս ասաց, որ գրոհելու են Հայաստանի վրա։ Առաջարկ կա, կարծեմ իմ ընկերներից մեկն ասել էր՝ վզից բռնեք, շպրտեք Ամստերդամ ու վերջ։ Մենք պետություն ենք կայացնում։ Ես ձեզ մի բան ասեմ համահավաք եւ բոլորը պիտի իմանան։ Երբ որ Գերմանիան վերելք ունեցավ 19-րդ դարի երկրորդ կեսերին, Բիսմարկն է։ Բիսմարկն ասեց, հայտարարեց գերմանացիներին, որ պետությունը ստեղծվում է, կայսրությունը, դե պետությունը ստեղծվում է արյունով եւ երկաթով։ Լիբերալ պետականության մոտեցումով, լիբերալ մոտեցումով պետություն չի լինի։ Դրա համար ես վերջին շաբաթվա մեր իրավապահ համակարգի անվտանգության ուժերի աշխատանքները խիստ ողջունել եմ եւ պահանջում եմ կուսակցության անունից լինել ավելի հստակ, ավելի կտրուկ ու վերջ։ Մենք պետություն ենք ստեղծում։ Ովքեր որ օտար պետության շահեր են սպասարկում, վզներից պատռեք ու շպրտեք։ Ամստերդամ կընկնի, թե Սանտիագո, կամ էլ Սինգապուր, չգիտեմ, կապ չունի։ Ինչի մասն է խոսքը։ Մենք պետություն ենք ստեղծում, թե չես գումար ունեն։ Կարող է մեկը տեսար Հռոմի պապին մի հատ բերեն սուտը խոսեն, ասեն, բա Հռոմի պապն էլ է մեզ հետ։ Եվ այսպես նման բաներ։